Բարեկամներ, ողջույն։ Անցյալ շաբաթ Մերձավոր Արևելքը ցնցել է աշխարհաքաղաքական փոխաբերական իմաստով ասած երկրաշարժը։ Հեղինակավոր մի շարք հրատարակչություններ, այս դեպքում Washington Post-ը, լուրջ հոդված է գրել եւ փորձում ենք միասին հասկանալ եւ հոդվածագիրը եւ մենք ինչ խմորումներ են տեղի ունենում մեր հարևանությամբ։ Սաուդյան Արաբիան, Թուրքիան, որոնք վերջին տասնամյակների մեծ մասը ընդհանուր առմամբ բացահայտ ճշտամաբար էին տրամադրված մեկը մեկի նկատմամբ, փաստորեն պարտավորվում են փոխադարձ պաշտպանություն իրականացնել, ավելին ստորագրեցին համաձայնագիր, պայմանագիր եւ դարձան փաստորեն ռազմական նոր դաշինքի անդամ։ Պակիստանի հետ միասին նրանք ստորագրել են այսպես կոչված Մեքքայի համաձայնագիրը եւ այն կոլեկտիվ անվտանգության մասին համաձայնագիր է, որում հայտարարություն է տարածված, որ կողմերից մեկի վրա հարձակումը փաստորեն ագրեսիա կլինի բոլորի նկատմամբ։ Պակիստանը եւ Սաուդյան Արաբիան վաղուց պահպանում են սերտ պաշտպանական կապեր, սակայն Թուրքիայի պարագայում իրավիճակը բոլորովին այլ է։ Սաուդյան Արաբիայի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները մինչդեռ նշանավորվում են Կատարի, Եգիպտոսի, մահմեդական եղբայրների եւ Ստամբուլում, հիշում եք, տխրահռչակ Ջամալ Խաշագոյի լրագրող կարում սպանության մեջ մեղադրեցին անձամբ միապետին Սաուդյան Արաբիայի, դեպքերը տեղի էին ունենում Թուրքիայում, մի խոսքով դաժան մի պատմություններ եւ Էրդողանը եւս մի քանի հրապարակային հայտարարություններում կարծես թե մեղադրում էր Սաուդյան Արաբիայի թագաժառանգ Մոհամմեդ բին Սալմանին։ Այդ ամենը մի կողմ, բայց նրանք փաստորեն պաշտպանական առումով համաձայնագիր են ստորագրում։ Որն է այս երեք երկրների դաշինքի իրական պատճառը։ Ամենայն հավանականությամբ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, ավելի ճիշտ երկու երկրների կողմից դրա նկատմամբ վստահության մակարդակի էական անկումը, եթե մինչ վերջին ժամանակները Միացյալ Նահանգները հիմնականում դիտարկում է շատ ուշադիր կերպով այս երկրներին, հիմա կարծես Միացյալ Նահանգների նախագահի գոնե ուշադրությունը սևեռվել է այլ երկրների վրա տարածաշրջանում եւ կարծում եմ դա մտահոգություն է առաջացնում այս եռյակի մոտ։ Ասիայում նոր ռազմական դաշինքի հայտ գալը Միացյալ Նահանգների հեղինակության անկման եւս մեկ ապացույց է, Washington Post-ի հոդվածագիրն է այս տեսակետը հայտում եւ շարունակում, որ Միացյալ Նահանգների դաշնակիցները այլևս հույսը չեն դնում Վաշինգտոնի վրա եւ կառուցում են այլընտրանքային անվտանգության կառույցներ առանց Միացյալ Նահանգների մասնակցության։ Իրանի հետ պատերազմը ցույց տվեց, թե որքան հեշտությամբ կարելի է կորցնել վստահությունը։ Անցյալ տարի Սաուդյան Արաբիան եւ Կատարը ստացել են անվտանգության երաշխիքներ Թրամփից, բայց նրա խոստումները որևէ կշիռ չունեն ոչ իր արտասահմանյան գործընկերների, ոչ էլ Նյու Յորքի մեծ գումարներ տնօրինող մարդկանց համար, ովքեր մեծ հետաքրքրություն ունեն Մերձավոր Արևելքում։ Նախագահ Թրամփը բազմիցս հայտարարել է, որ Թեհրանի հետ գործարքը շատ մոտ է։ Քանի անգամ ենք մենք խոսել, ցիտելով Թրամփին։ Այդ մասին նա ասում է արդեն ամիսներ շարունակ. մոտ է, իսկ հունիսի կեսերին եղել է առնվազն 38 պաշտոնական հրապարակային հայտարարություն այն մասին, որ համաձայնագիրը անխուսափելի է, բայց ինչպես տեսնում եք, որևէ համաձայնագիր գործնականում մենք չենք տեսնում։ Այս շաբաթ իրանական մի աղբյուր, Reuters հեղինակավոր գործակալությանը հայտնել էր, որ բանակցությունները անգամ մեկ քայլով առաջ չեն գնացել, ինչը եւս մտահոգություն է առաջացնում։ Համաշխարհային հանրությունը այժմ Թրամփի հայտարարությունները Truth Social հարթակում ընկալում է որպես փաստի եւ ինչ որ առումով հորինվածքի խառնուրդ, ինչպես նրա կողմից վերջերս հրապարակած արհեստական բանականության տեսանյութներ։ Նմանատիպ իրավիճակը տիրում է նաեւ Եվրոպայում։ Մարդիկ տարակուսանքի մեջ են, լիդերների մասին է խոսքը։ Մայիսին նախագահ Թրամփը հայտարարել էր, որ Գերմանիայից 5000 միավոր զորքեր է դուրս բերում եւ հետագա կրճատումներ եւս լինելու են այլ ուղղություններով։ Այնուհետև Պենտագոնը չեղարկել էր Լեհաստանի մոտ 4000 միավոր զորքի տեղակայման ծրագիրը։ Մի քանի օր չանցած Թրամփը հայտարարում է, որ Լեհաստան եւս լրացուցիչ 5000 զորամիավորում է տեղավորելու։ Նա մեկ սպառնում է չպաշտպանել եվրոպական գործընկերներին Ռուսաստանից, մեկ հայտարարում է հակառակը եւ այսպես շարունակ։
Մի քանի օր առաջ էլ Թրամփը հայտարարել էր Միացյալ Նահանգների լիակատար վերահսկողությունը Հորմուզի նեղուցի նկատմամբ, ասեմ ավելին, հայտարարեց, որ US territory Միացյալ Նահանգների տարածք է հռչակելու Հորմուզի նեղուցը, սակայն նավերի մոնիթորինգի տվյալները վերջին մի քանի օրվա ընթացքում գրանցել են ընդամենը 14 նավի անցում։ Եթե ուզում եք համեմատական տեսնել, ապա մինչ պատերազմը 130 նավեր անցնում այդ տարածքով, հիմա զոռով 14-ը։ Հորմուզի նեղուցի շուրջ Թրամփի հակասական հայտարարությունները իրոք բազմաթիվ են։ Այդ մասին հայտարարում են տարբեր հարթակներում, իրանական կողմը ինչ ասում է Թրամփը հերքում է եւ որևէ հստակ տեղեկատվություն չկա։ Սա միայն նախագահական ոճի եւ հռետորաբանության հարց չէ։ Գներ, ԱՄՆ նախագահը այն կերպարը չի, որ ինչ ասես ասի ու անցնի գնա։ Այն կասկածի տակ է դնում ամերիկյան ազդեցության հիմքը, նախագահի ինստիտուտը, տարիներ շարունակ, տասնամյակներ, մոտ 80 տարի շարունակ, եթե ոչ ավել, Միացյալ Նահանգները կուտակել են վստահության իրենց ակտիվները, որոնք արտահայտվում են փաստաթղթերով եւ մինչեւ անգամ ավիակիրների ու F-35 կործանիչների համաձայնագրերով։ Դաշնակիցները հույսը դրել են ամերիկյան պարտավորությունների կասկածի տակ չդնելու վրա եւ վարչակազմի անկոտրում կամքի վրա։ Հակառակորդները գիտակցում էին, որ Վաշինգտոնի սպառնալիքները, որքան էլ չափազանցված թվան, իրական ուժ են իրենցից ներկայացնում, այլ ոչ թե այսօր էս կասենք, վաղ ուրիշ բան կասենք, հետո ուրիշ բան կպարզվի եւ այսպես շարունակ։ Հավաքակը անթերի իհարկե չի եղել, իհարկե եղել են խոստումներ, խախտումներ, սխալներ, բայց այնուամենայնիվ Միացյալ Նահանգների կանխատեսելիության եւ նախագահի խոսքի կարեւորության նկատմամբ վստահությունը եղել է մնայուն Եվ հիմա 80 տարում կարծես թե առաջին անգամ վստահությունը սկսել է տատանվել ամբողջ գործընկերների շարքում։ Եվ Washington Post-ի հոդվածագիրը հենց այս խնդրին է հրավիրում ուշադրությունը։ Թրամփը եթերում քանիցս այդ խոստումներն ու սպառնալիքները համարել է բառացիորեն բլեֆ, սակայն ռազմաքաղաքական դաշինքի ներսում տիրող անորոշությունը անհամեմատելի է առևտրային բանակցությունների անկանխատեսելիության հետ մեկտեղ։ Եթե դաշնակիցները չեն կարողանում իմանալ զորքերը տեղակայվելու են թե ոչ, ինչ որ գումարները գալու են թե ոչ, մաքսատուրքերը ավելանալու են թե ոչ, եւ ինչպես են պատրաստվում հետագայում մնալ այդ նույն դաշինքի մեջ։ Արդյոք նրանք ավելի անկախ կդառնան եւ կսկսեն փնտրել նոր դաշնակիցներ ու նոր համաձայնագրեր, դա ցույց կտա ժամանակը, բայց վերադառնալով հաղորդման առաջին հատվածին, որտեղ եռադաշնություն է ձևավորվել Պակիստան, Թուրքիա եւ Սաուդյան Արաբիա, դա վառ վկայություն է, որ մենք նման համաձայնագրեր գուցե տեսնենք նաեւ այլ հատվածներում աշխարհի։ Եվ ի վերջո, գերտերությունը եւ գերտերության ուժը Միացյալ Նահանգների նկատի ունեմ, միայն բանակով, զենքով, տեխնոլոգիաներով կամ տնտեսական հզորությամբ չի չափվում։ Գերտերությունը նախ եւ առաջ պետք է լինի իր խոսքի տերը, որովհետեւ երբ երկրի ղեկավարը այսօր մի բան է հայտարարում, վաղը դրա հակառակն է ասում, իսկ մյուս օրը փորձում է համոզել աշխարհին, որ նախորդ հայտարարությունները ընդհանրապես բոլորովին այլ իմաստ ունեին, դա արդյոք նախագահի ոճին հարիր ձևաչափ է։ Խնդիրը պետության նկատմամբ վստահությունն է։ Ամերիկյան հզորությունը դեռևս անվիճելի է ինչ խոսք, բայց նույնիսկ ամենահզոր բանակը չի կարող փոխարինել վստահությանը։ Դաշնակիցը պետք է իմանա, եթե Վաշինգտոնը խոստանում է օրինակ պաշտպանել, ապա կպաշտպանի։ Եթե ստորագրել է պայմանագիր, ուրեմն կպահպանի, իսկ եթե սպառնացել է, այս սպառնալիքի տակ իրական քաղաքական կամ ռազմական հաշվարկ պետք է լինի։ Եվ գուցե սա է այսօրվա գլխավոր ուղերձը, գերտերությունը պետք է ոչ միայն ուժեղ լինի, այլև կանխատեսելի, որովհետև աշխարհում դաշինքները կառուցվում են ոչ միայն զենքի, այլև վստահության վրա, իսկ վստահությունը, ինչպես եւ հեղինակությունը, կորցնելու դեպքում վերականգնելը շատ ավելի դժվար է լինում։ Մտածեք այդ ուղղությամբ։